30 ճակատագիր 30 տարի անց հաղորդաշարն է ցայք հեռուստային կերության եթերում բարև ձեզ հաղորդման հյուրը այսօր Գյումրու ավականո անդամ Լևոն Բարսեղյանն է ողջունում եմ ձեզ շնորհակալություն հրավերն ընդունելու համար պարոն Բարսեղյան մինչ զրույցը սկսել է նախ տեսանյութը դիտենք Խաչատրյանների ընտանիքի մասին պատմող տեսանյութ ունենք հետո հետո կվերադառնանք տաղավար Ես ամուսնուս հետ ամուսնացել եմ 93 թվին։ Ամուսինս հետ ժամանակ արդեն 58 կաբրեին, Պարոս Սևակի վերջին շենքերը։ Հետո աղջիկս ծնվավ, հետո տղես ծնվավ, 94-ին աղջիկս է ծնվել, տղես 96 թվին է ծնվել։ Կիսուր ունեի, կիսուրը Սիվանդ էր։ Տղես 2 տարեկան չկար, 98 թվի նոյեմբերին։ Նոր սկսել էր ոդի ելնելը։ Հիվանդ էր, տարա բժշկի բերեցի, հետո կիսուրսավ, թե հարևանին դեղ է պետք։ Մինչև տարա եկա, արդեն տղես 4 հարգին արդվանների արանքից ընկել էր վար։ Հետո կիսուրս այդ վախից 4 ամիս պարգավ ու մահացավ, հիվանդ էր, ռակ էր։ Այդ պատճառով ամուսինս տունը ծախեց, եկանք ստեղ։ Դիկ արդեն 99 թվին։ Ու մինչև հիմա ստեղ կաբրինք։ Այս կոմիդոր եկանք արանք վատ վիճակում էր։ Կանդած վիճակում էր ստեղ։ Վերանորոգ եստինք տեղեսը դաբրոցական էր, ընձ էտ կոգներ, վերանորոգ եստինք տարսերինք նորմաս տնակ, հան 20 տարի էր ստոմիկ է կաբրինք, ամեն տարի հարեմոնտ կենենք, բայց ստոմիկը մենակը ստոմիկ, ուս էր ես են որ տուն տան, եստանք մաստաբարի արմենք, եստիք թե ինչ է, ամեն տարի Քանդմիկը ամեն տարի ռեմոնտ կենես, սարկեսկը ոգու չի տա։ Սարկեն եմ, կարապատել եմ ծոմիկը, որ տա կերնի, ուսեր ես չենք տարևուշների վերա, պես չի ենի, ծոմիկը, իսկ անգուզ է սարկե, էրի իրա թուրկ տեղը կա, տարնարդեն ապրել է, ոգու չի տա, ամեն տարի շիպեր գպոխենք, որ կատուրսները վերանա, կոսմեցի կարեմոնտ կենենք, որ մակուր էրնի։ Ինչ եգել եմ ստեղ, համարյա միշտ ջուր եմ կրել, ջրի պրոբլեմը միշտ եղել է, շաշված մմացած պրոբլեմն է, ստեղ գազը չկա, լույսով ենք մենք հիմնականում, օրեր եղել են, սոված ենք եղել, մենակ կարտոլով յոլային կնացը, պայմանները վատ էր։ Հետո հիվանդությունն էր ձեռք բերեցինք, ես աղջիկս 10 թվին հրակ էր, մահացավ, ամուսնուս էս տարի օպերացիային Երևան տարան կերեցին, ընկանք պարտկերի տակ, տղես գնաց Հոպամ աշխատի, որ պարտկերը փագենք, տեսնենք ինչ կրանք ենք։ Քաղաքապետարանից եկան, տեսան տունը, սին եթե թորներ ունենայինք, մեզ է ավելի շուտ տուն կուտային։ Եկան նկարեցին, հետո է զանգին սեցին, որ նկարով դիտան տանինք ու դիմում։ Ես դիմումն ու նկարները տարա քաղաքապետարան։ Դե կանցած տարի, ես աստված կկանչեմ, որ տղես տուն ունենանք, որ տղես կրնանա ինչոր չապով, գոնե մենք նորմալ չենք ապրեստեղ, տղես տուն ունենա, տուն ստանանք, տուն էղնե, որ տղես է կրնանա ապրի։
Պարոն Պարսեղյան, երկրաշարժից 31 տարի անց Գյումրիում, Շիրակի մարզում դեռևս տնակներ կան հազարավոր, 3500 մեծ մասը Գյումրիում, այս թիվը ինչի մասին է խոսում, այսքան մեծ թվով տնակներ ունենալու։ Թվերի տակ իհարկե ճակատագրեր են, բայց նախ եւ առաջ խոսում է այդ տարիների իշխանությունների անբարեխիղճ և անբարեխիղճ վարքի և անուշադիր վերաբերմունքի մասին։ Պիտի հիշեցնեմ, որ պարբերաբար երբ իշխանություններին հիշեցնում էին կանոթևանների վիճակը, իշխանություններն ասում էին, թե դե երկրաշարժից ուղիղ ով կորցրել է բնակարան և չի փոխհատուցվել, միայն նրանք են իմ հոգսը, մնացածը իմ գործը չէ։ Եվ մեկ ու կես տարի առաջ դեռ ասում էին, խոսքը 300-400 ընտանիքի մասին է ու վերջ։ Այն մնացածը, որոնք այս ընտանիքի նման բնակարան են ունեցել, վաճառել են կարիքից, հիվանդությունից, ես իմ հազար ու մի տարդից դրթված և գնացել են տնակի մեջ ապրելու, կամ նախկինում տնակ ունեցել են, սեփական տուն են ստացել, հետո վաճառել են, հետո վերի վերադարձրանք, իմ պրոբլեմը չեն։ Սա իշխանության պատասխանն է եղել։ Ես եւ բազմաթիվ մարդիկ պարբերաբար հիշեցրել ենք, որ այս մարդիկ այն ամենայնիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, երկիրը ընկերվարական է, սոցիալական են ասում դրան, եւ պետությունը պիտի համալիր ծրագիր ունենա ընդհանրապես ժամանակավոր կացարաններում բնակվողներին վերաբնակեցնելու աղետի այս հետքերը սպառմակրելու և տնակային կացարան, ժամանակավոր կացարան, այդ ժամանակավոր մոդուլներ, բաներ այդ տնտեսությունից, այդ մտածողությունից և հոգեբանությունից ազատելու համար։ Ահա հազարավոր ընտանիքներից մեկի օրինակն է, որը դուք նկարահանել եք, և երևի թե Հայաստանով մեկ միայն երկրաշարժից կամ երկրաշարժի գոտում, երկրաշարժից և երկրաշարժի գոտում երևի թե 4000-ից ավելի ընտանիք կա այդպիսի, որոնց արյուցի բաժինը էլի մնում է Գյումրիում։ Եվ այսպես թե այնպես ես համարում եմ, որ հարկավոր է հրատապ ճանկեր ներդնել, որպեսզի այս մարդիկ ժամանակավոր կացարաններից դուրս կան որոշ վերապահումներով, վերապահումների մասին բացառություններ կարող են լինել, ես կասեմ։ Պարոն Պարսեղյան, հիմա վարչապետի հանձնարարականով, որ ստեղծվեց հանձնաժողովը և աշխատանքները, ուր որ է ավարտելու է, հնարավոր է ամբողջացնել իրական պատկերը։ Վերջին նիստը երևի ամիս ու կես առաջ է եղել այդ աշխատանքային խմբի, աշխատանքային խումբ է վարչապետի հրամանով ստեղծված, 19 կամ 20 հոգի այդ աշխատանքային խմբում պետական պաշտոնյաներ են, ավականու անդամներ են, հասարակական գործիչներ են, ես էլ այդ թվում այդ աշխատանքային խմբում եմ, այն ստեղծվել է դեկտեմբերի վերջին, և հրամանագրի մեջ նշված է, որ այդ աշխատանքային խմբի աշխատանքային ժամկետը սահմանված է մինչև տարեկես, այսինքն հունիսի 30-ով, գուցե կերկարացվի մի ամիս կամ չի երկարացվի կամ երկու ամիս, բայց հիմնական աշխատանքային ծավալը, որ դրված էր այդ աշխատանքային խմբի վրա, հետևյալն էր. Սպիտակի երկրաշարժի աշխարհագրական տարածքում այժմ ինչ մնացել է Շիրակ, Լոռի և Արագածոտնի մարզեր, կատարյալ հաշվառում ուսումնասիրություն ժամանակավոր կացարանների, կցակառույցների, ոչ հիմնական կառույցների, դրանցում ապրող մարդկանց, ընտանիքների, դրանցում հայտնվելու պատմության, ընտանիքի կարգավիճակի և ըստ այդմ նախանշել և հաշվարկել, նախահաշվել, մոտավորապես հաշվել, թե ինչպիսի ծախսեր են պետք այդ բոլոր ընտանիքներին այդ պայմաններից հանելու, վերաբնակեցնելու և այդ պայմանները վերացնելու ուղղությամբ։ Այսինքն հեռահար նպատակ այս աշխատանքային խմբի հետևյալներ, նախանշել, հաշվարկել, հստակ իմանալ ինչ կա, չկա, քանի տնակ է, քանի մարդ է ապրում և այլն, ապա դուրս բերել լուծման ուղիները և նախահաշվել, թե դա ինչ կարժենա պետության համար, տարբեր լուծումներ կարող են լինել իհարկե, և առաջարկել իշխանության, ասել, ահա, սա ենք պարզել,
կա այսքան տնակ, այսքան մարդ կա, լուծումներ, այս ընտանիքները տարբեր կատեգորիաների են, մարդիկ կան, որոնք երկրաշարժից ուղիղ բնակարան են կորցրել, որևէ կերպ չեն փոխհատուցվել, կան, որ կորցրել են, փոխհատուցվել են, բայց հետո տարբեր դրդապատճառներով վաճառել են իրենց բնակարանը, նորից գնացել ինչ-որ տնակ են առել կամ տնակ են ճարել, ընտանիքներ կան, որոնք երկրաշարժից հետո որպես բնակարան կորցրած փոխհատուցվել են, սակայն 20 տարիների ընթացքում այդ ընտանիքը աճել է եւ մի մասը ստացել է բնակարան այնքան, որքան կորցրել է, այն չափով, որքան կորցրել է երկրաշարժի ժամանակ, բայց ընտանիքը աճել է եւ ընտանիքի մի մասն է տեղափոխվել նոր բնակարան, մյուսները մնացել են տնակի մեջ, այս մարդկանց հարցը ինչպես պիտի լուծվի, մարդիկ, ովքեր ընդհանրապես աղետիկոտ չեն, եկել են աղետիկոտի, տարբեր պատճառներով հայտնվել են տնակներում, մնում են, եւ ինչքան են մնալու, կցակառույցներ, սեփական տներին կից, բազմաթիվ տեղերում մենք տեսել ենք, տեսել եք, որ կան կից տնակային, կիսատնակային կառույցներ, նույնիսկ մայթերի վրա, մայթերը փակած, մայթերը գրաված, հանրային տարածքների մասին է խոսքը, ոչ թե իրենց սեփական տարածքներում գուցե այն տարիներին եկել են իրենց ազգականները, ապրել են իրենց հետ, հետո ազգականները գնացել են, բայց կցակառույցը չի քանդվել, մնացել է, ինչպես պիտի լուծվեն այս հարցերը, տնակներ եւ ոչ հիմնական կառույցներ կան, որոնցում տեղավորված են այսպես կոչված ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող բիզնեսները։ Վարսավիրանոց է, խանութ է տնակի մեջ, բան, այս հարցը ինչպես է լուծվելու։ Փակտերների հարցը ինչպես է լուծվելու։ Փակտերների հարցը ինչպես է լուծվելու, ինչպես է լուծվելու, ասենք թե այն տնակների կամ տնակատերերի հարցը, որոնք տարիների ընթացքում, որպեսի պատսպարվեն կլիմայական պայմաններից, հնարավորություն են ունեցել, փող են ունեցել ձեռքերը, ճարել են, բան բերել են, այդ տնակը քարապատել են, կառուցապատել են, կցակառույցներ են սարքել, եւ նույնիսկ կան ընտանիքներ, որոնք չեն ուզում այդ պայմաններից դուրս գալ, եւ հավանաբար համաձայն կլինեն նրանց մի մասը ուղղակի այդ հողը որպես սեփականություն ստանալ եւ ավարտել իրենց շինարարությունը կամ որակյալ շինարարություն կատարել, մնալ այնտեղ եւ դուրս գալ այդ կարիքավորների ընդհանրական ցուցակից եւ վերջ, այսինքն բազմաթիվ խմբեր են, տարբեր մեթոդաբանությամբ հաշվելու դեպքում կարելի է 7-8 խմբի դասակարգել, այդ ժամանակավոր կացարանները եւ նրանցում ապրող ընտանիքներին կարելի է մի քիչ խիստ մոտենալ, ավելի խիստ դասակարգել, կարելի է մի 30 կատեգորիա սահմանել, բայց ամեն դեպքում այս աշխատանքային խմբի պարտականությունն է բոլորը հստակ միանշանակ անթերի կերպով քարտեզագրած, ճշգրիտ հաշվառած, հասցեներ են, հաշվառումներ են, այդ 6-անիշ համարները, որ կան երկու երյակ, հա, ընտանիքների կարգավիճակը, ինչպես են հայտնվել այդ պայմաններում, ընտանիքից ո՞ր մասն է ապրում այնտեղ, փակտերները, ասենք հենց գնաս տնակի կողքը կանգնես, որը 10 տարի փակ է եղել, մեկ էլ տերը, որտեղից որտեղ կհայտնվի, կասի իմ նեպտի, ինչ-որ լուծումներ գտնվեն սրանց, այս աշխատանքային խմբի գործը այդ լուծումները մշակելն է, նախահաշվելն է, թե որը ինչ կարժենա, տանել տնել կառավարության կամ վարչապետի սեղանին, ասել, ահա, հաշվել ենք, սա այսքան կարժենա։ Հիմա կա մոտավոր գումար, պարոն Բարսայան, իշխան գումարը։ Դեռ ոչ, ես կարող եմ, աշխատանքային խմբինը դեռ չկա, իմ մասնավոր գնահատականով դա կարող է լինել 50 միլիոն դոլարի կարգի թիվ, որը ճիշտ ասած առասպելական չէ, նախկինում էլ առասպելական չի եղել, բայց նախկինում երբ իշխանության հետ խոսում այդ տեսակ թիվ էինք ասում, որ իմ գործը չի, ինձ չի դա կրկրում, ես ինչ գործ ունեմ, մարդը տունը ստացել է, գնացել է տոմիկի մեջ ապրում է, ծախել է, մտել է տոմիկի մեջ ապրում է, ինձ ինչ, ես հոգարակը չեմ ընկել, մենք իհարկե չենք առաջարկում, որ նրանք ովքեր բնակարան են ստացել փոխհատուցում, նորից բնակարան ստանան, վաճառել դա չափազանց անարդար եւ անհետեթ լուծում կլինի, որովհետեւ բազմաթիվ մարդիկ կասեն, է հետո մենք էլ կծախենք, կգնայինք, սա սխալ մտածում է, անձամբ իմ վերաբերմունքը կամ առաջարկությունների փաթեթը ես աշխատանքային խմբին ներկայացրել եմ, դա մի քանի էջերից է բաղկացած, մանրամասնորեն ճանաչել եմ դասակարգել եւ լուծումներ առաջարկել, տեսնենք աշխատանքային խումբը ինչ կորոշի, որտեղ ես դրա մասնագետը չեմ, այնտեղ քաղաքաշինության նախարարության, քաղաքաշինության կոմիտեի
ներոցում մասնագետներ կան, կադաստրից մարդիկ կան, վերջը տարբեր 3 մարզերի մարզպետարաններից կան, փոխմարզպետներ են։ Դուք ասում եք 8-9 միլիոնի պատմություն է ամեն տարի, եւ 4 տարում կարելի այս հարցը լուծել։ Այդ թիվն է, էլի, որ 40 միլիոն բաժանում եք 3-4 տարով։ Այսինքն ամեն տարի հնարավոր է 8-9 միլիոնը ճարել, խնդիրը լուծել։ Ես խոսում եմ այն ժամանակ Գյումրու մասին։ Այսինքն այդ 35-40 միլիոնը, երբ ասում եի ես, հիմա էլ եմ գրեթե նույն թիվը ասում, դա վերաբերվում էր Գյումրի քաղաքին, բայց հիմա մենք խոսում ենք վարչապետի ստեղծած աշխատանքային խմբի աշխատանքային ծավալի մասին, որը ինչպես նշեցի, Շիրակ, Լոռի եւ Արագածոտն մարզերն են։ Ճիշտ է, դրա կեսը գրեթե 52-53% առաջին նախնական իմ ունեցած իմ հիշելով տեղեկությունների, դա Գյումրի քաղաքն է միայն։ Եվ մնացածը Շիրակի մարզ եւ մնացած մարզերն են իհարկե։ Այո, եթե այդ 50 միլիոն դոլարը ամբողջ 3 մարզերի բաժանեք 3 տարվա վրա, կստացվի տարեկան մոտավորապես 16-17 միլիոն դոլարի կարգի թիվ, կարող է սխալվում եմ, եկուց մի այսօր ճշգրիտին մոտ հաշվարկները կլինեն, բայց դա այն թիվը չէ, որ պետությունը տասնյակ տարիներով ասում էր, չէ, իմ գործը չէ, պարզապես, բայց թե պարզվեց լիքը ուտելու տեղ ուներ իշխանությունը եւ այդ փողերը իրենց սեփական բյուջեների միջոցով անհետետ կարիքների համար, հիշեք միայն Դիլիջանի պետեկամուտների կոմիտեի վերապատրաստման թե ուսուցման կենտրոնը, որտեղ առել էին թանկուկրակ սիգարի կտրիչներ մի քանի տասնյակ հազար դրամանոց, ասենք որ հանգարց պետեկամուտների կոմիտեի աշխատակիցը, որը գնում են դեղ վերապատրաստման սենյակում, հանգարց սիգարի կտրիչներ չլինեին, կարող է կատված ստանալ այդ խեղճ մարդը, հա այդ տեսակ խայտառակ ծախսեր են եղել ժամանակին։ Պարոն Բարսեղյան, հիմա մենք նշում ենք, որ ժամանակավոր կացարանները վերացնելու խնդիրն է դրված, հա, եւ 4-5 տարում հնարավոր է կամ 3-4 տարում։ Նախ եւ առաջ մարդկանց տեղափոխելու, հետո վերացնելու։ Լավ, տեղափոխելու, վերացնելու, այո։ Սրանով անօթևանության խնդիրը լուծվում է։ Ոչ, իհարկե, եւ այս աշխատանքային խումբը իր մանդատի մեջ չունի անօթևանության հարցերին ընդհանրապես անդրադառնալու։ Եթե կուզեք, մի քանի ուրիշ թվեր էլ բերեմ։ Ես մի քանի տարի շարունակ քաղաքաշինական կառավարությունից հարցնում էի, թե Հայաստանում անօթևան ընտանիքների թիվը ինչքան է, ինչ է, քանի անօթև։ Ես ճիշտն ասած այդ հարցումներն անելիս չէի ենթադրում, թե ինչ թիվ կստանամ։ Մտածում էի, կոնե կպարզենք էլի աղետի կոտին բան։ Պարզվում է, որ քաղաքաշինության նախարարության թվերով անօթևանների թիվը տարիներ շարունակ եղել է մոտավորապես 30,000 ընտանիքի կարգի, ոչ թե 30,000 մարդու, այլ 30,000 ընտանիքի կարգի։ Հայաստանի բնակչության հետ համադրությամբ դա մոտավորապես 4.5%-ն է, այսինքն միջին հաշվով պետության տվյալներով Հայաստանի 20 ընտանիքից մեկը անօթևան է, ընդհանրապես Հայաստանի բնակչության 20 ընտանիքից մեկը, 20 հոգուց մեկը անօթևան է։ Այս թիվը իր մեջ ներառում է երկրաշարժից ուղիղ անօթևաններին եւ նրանց, ովքեր երկրաշարժից անօթևան չեն, բայց ապրում են աղետի կոտում ու անօթևանի փաստացի կարգավիճակ ունեն, ինչպես օրինակ այս ընտանիքը։ Տնակի մեջ մի քիչ, ասենք, լավից վատից համեմատած մետաղյա թիթեղյա տնակների հետ ավելի բարվոք է պայմանները, բայց թե վերջը տնակ է, ինչպես ասում է, ուզում ես ամեն տարի նորոգի։ Այս թիվը իր մեջ չի ներառում երկրաշարժից ամիջապես հետո եւ հետագա տարիներին անօթևանության պատճառով կամ անօթևան հանդիսացող, բայց արտագաղթած ընտանիքներին, որոնց թիվը իսկապես անհայտ է։ Այսինքն ես չեմ հիշում մի հաշվառում, մի ուսումնասիրություն, որ կպարզեր, թե դեկտեմբերի 8-ից սկսած 88 թվականի ինչքան ընտանիքներ են տարհանվել Հայաստանից։ Հիշում եք, շատ ինտենսիվ այդ տարիների ընթացքում, այդ առաջին հատկապես ամիսների ու տարվա ընթացքում տարհանվեցին Ռուսաստան տարբեր տեղեր, գնանք քաղաքը կկառուցենք, վերադառնանք ու ով գիտե, առեղծված է, թե քանի հազար ընտանիքների կամ քանի 100 կամ քանի 1000 ընտանիքի մասին է խոսքը։ Դրսից ես բարերաբար իհարկե նամակներ եւ հարցեր ստանում եմ, թե բա մեր հարցը ինչ եղավ, ասենք այդ ընտանիքը տարհանվել է 30 տարի առաջ, երբեք չի վերադարձել եւ չի ապրել Հայաստանում, բայց անընդհատ ուշադիր է եղել, թե լավ, երկրում վերջապես իր կորցրածը կամ անօթևանության հարցը լուծվելու է, ինքը վերադառնա, թե ես չգիտեմ, օրինակ, որ կառուցվի, կվերադառնան, թե ոչ, բայց օրինակի համար այս անօթևանների
հարցը ամենայնիվս հույս է, պարոն Բարսեղյան, բնականաբար։ Ես դեմ չեմ հույսին, սխալ մի հասկացեք, ուղղակի ես վիճակագրությունից եմ խոսում, իրավունքին էլ դեմ չեմ, մարդիկ իրավունք ունեն ցանկանալ, կամենալ, վերադառնալ, ապրել այստեղ, բայց թե պայմանները պետք լինեն, որ ապրեն։ Այն անօթևանները, որոնք ժամանակավոր կացարաններում, կցակառույցներում, ոչ հիմնական շինություններում կամ կառույցներում չեն ապրում եւ որտեւ անտանելի է դարձել, կամի սկզբանե չեն ապրել, կամ ինչ-որ մի պահի որոշել են, որ վերջ այլևս փողով վարձով գնանք մի տեղ ապրենք, յոլա գնանք եւ փաստացի հաշվառելու տնակը, կացարանը հաշվառելու ինչ-որ մի մեխանիզմ, այդ մեխանիզմով իրենք չեն կարող արձանագրվել։ Այս ասածս այն է, որ անօթևանության խնդիրը շատ ավելի լայն է եւ դրա մեջ մի մասը ժամանակավոր կացարաններում, կցակառույցներում եւ ոչ հիմնական կառույցներում ապրողների հարցն է։ Սրանք երկու մեծ բազմություն են։ Ինձ թվում է, որ անօթևանության բազմությունը մի քիչ ավելի մեծ է, իսկ ժամանակավոր կացարաններում ապրողների, փաստացի ապրողների բազմությունը մի քիչ փոքր է։ Այս երկու բազմությունները մեծամասամբ իրար ծածկում են։ Կան ժամանակավոր կառույցներում ապրողներ, որոնք ընդհանրապես երկրաշարժից տուժած չեն կորցրել որևէ բան։ Եվ իհարկե կան անօթևաններ, որոնք չեն ապրում ժամանակավոր կառույցներում։ Հիմա ես ուզում եմ, որ ուզում եմ պարզաբանել այս մեր աշխատանքային խմբի լիազորությունների եւ մանդատի շրջանակը, այն սահմանափակելով, որտեւ այդպես է գրված այնտեղ, ես բառացի չկարդամ ուղղակի, այս երեք մարզերում ժամանակավոր կառույցներ, կցակառույցներ եւ ոչ հիմնական շինություններում ապրողների հարցը լուծելու հաշվարկի առաքելությունն է, հաշվառելու, գրանցելու, քարտեզագրելու շատ ճշգրիտ եւ նրանց մարդավայել պայմաններ վերաբնակեցնելու նախահաշվի մշակման եւ վարչապետին ներկայացնելու առաքելությունն ունի մեր աշխատանքային խումբը։ Դրանից հետո մեր աշխատանքային խումբը իր առաքելությունը ավարտած կհամարի։ Եկուս մյուս օր վարչապետը կամ կառավարությունը կորոշի, որ այս խնդիրը լուծել է կամ լուծում է մոտակա 1-2-3, չգիտեմ, 4 տարիների ընթացքում եւ ժամանակն է անդրադառնալ ընդհանրապես անօթևաններին, այն 30,000 ընտանիքներին ու պլյուս արտասահմանում գտնվող մեր արտագաղթազներին, որոնք արտագաղթել են երկրաշարժից անօթևան դառնալու պատճառով, ուրեմն մեկ ուրիշ ծրագիր առաջ կքաշի, մեկ ուրիշ աշխատանքային խումբ կստեղծի, որը կսկսի զբաղվել այդ հարցով նույնպես։ Շնորհակալություն եւ վերջացնում ենք սոցիալական բնակարան ՓԳՎ, թե բնակարանաշինություն։ Հա, դրանք շատ կարեւոր հարցեր են, վերջացնելուն մոտիկ լավ չէ դրա մասին խոսել, ավելի հանգամանորեն արժե խոսել։ Ինչպես հասկանում եք, այդ ընտանիքները, որոնք ժամանակավոր կառույցներում են ապրում, կացարաններում, նրանք շատ տարբեր պատճառներով են հայտնվել այնտեղ։ Ես քիչ առաջ թվարկեցի գրեթե ամբողջ տասակարգումը կամ խմբավորումները եւ ասացի, որ դրանք մոտարապես 7-8 խմբի կարելի է տասակարգել։ Ես կարծում եմ եւ իմ առաջարկների մեջ կա, որ բոլոր այն ընտանիքները, որոնք երկրաշարժից բնակարան են կորցրել եւ հիմա ապրում են անօթևանության պայմաններում, ճիշտ կլինի, որ որպես փոխհատուցում ստանան որպես սեփականություն բնակարաններ եւ ազատեն այդ տնակները եւ տեղափոխվեն այնտեղ։ Ի դեպ, բազմաթիվ ընտանիքներ կան, որոնք ունեն բնակարաններ ստացած, շարունակում են ապրել տնակներում։ Եվ երբ զրուցում եմ հետները, փանում լավ է դեստեղ, էլի աղբեր ջան, հարևաններով իրար հետ, ասում եմ, ախր սեփական բնակարան, Երևանից պաշտոնյաներ են գալիս մեկ-մեկ այցելում են, ասում են՝ դուք անօթևան եք, ասում եմ՝ անօթևան ենք, հիմա արդեն բնակարան ունենք, բա ես ինչի՞ չեք ելել, չեք հանձնել այդ տնակները կամ քանդել, էլի, հա։ Ասում եմ՝ լավ է, հարևանությունով, բանով, ստեղ լավ ապրում ենք, ի դեպ սա ուրիշ պրոբլեմ է եւ պետք է իսկապես կարգավորվի նույնպես։ Ճառուցման սեզոնին տնակում ավելի կերադասում են ապրել, պարոն Բարսեղյան, նման ընտանիքներ են։ Ես վստահ չեմ, որ դա է պատճառը եւ դա լավագույն լուծումն է, եթե տնակը իսկապես լավ պատսպարված է, համաձայն եմ ձեզ։ Իսկ եթե ոչ, որ վառարանը անջատելուց 15 րոպե հետո ներսում պլյուս 2-3 աշճան է լինում, հավատացեք, այդ տնակում ապրելու բան չէ։ Ես էլ եմ 15 տարի ապրել եմ տնակում, ես շատ լավ գիտեմ այդ բաները։ Ուրեմն մյուս խումբը, ովքեր ստացել են բնակարաններ եւ
տարբեր պատճառներով վաճառել են, ապա վերադարձել են տնակ, ոչ մի դեպքում այս ընտանիքները իմ խոր համոզմամբ պիտի որպես սեփականություն չստանան բնակարան։ Իրենց համար ճիշտ կլինի սոցիալական բնակարանների համակարգը կործարգել, կառուցել կամ եղած կիսակառույցների վրա վերջնակառուցել կամ ավարտին հասցնել բնակարաններ, որոնք մնան պետության կամ համայնքային սեպականությունը, կամ գուցե պարերարները կօգնեն կառուցեն, թող մնա պարերարի սեպականությունը, եւ մարդիկ այնտեղ բնակվելու իրավունք ստանան ընդամենը, ընկերային սոցիալական բնակարան, հասկանալի է պայմանները պետք է լինեն արժանապատիվ, ոչ թե վայրի վերո, վայրենաբարո, ասենք գնա այնտեղ, ոչ, իսկապես պատշաճ պայմաններ պիտի լինեն, գուցե թե այդպիսի շենքերը ունենան ընդհանուր օգտագործման տարածքներ, նույնպես դահլիճներ, սրահներ, հարսանիքի տարբեր արարողությունները եւ այլն եւ այլն։ Այս դեպքում մարդիկ իրավունք ստանան ապրել այնտեղ առանց կառուցվածքային կոնստրուկտորական, չգիտեմ, կոնստրուկցիաների փոփոխություններ անելու իրավունքի, վճարեն կոմունալ ծախսերը եւ շարունակեն ապրել, սա շատ արդար լուծում կլինի։ Կիսված ընտանիքների հետ կապված, երբ մի մասը բնակարանը փոխադրուցել են, բայց կառավարության խայտառակ 432-րդ որոշմամբ 5 հոգանոց ընտանիքը ժամանակին կորցրել է 2 սենյականոց բնակարան, դարձել է 15 հոգի, պետությունը մի 10 տարի առաջ կամ 7 տարի առաջ 2 սենյականոց բնակարան է տվել, ընտանիքի մի մասը գնացել են նոր շենք, են մնացած մնացել են տնակում։ Այս մասով կարծիքները տարբեր են։ Եթե անձամբ իմ կարծիքն եք հարցնում, ճիշտ կլինի, որ ընտանիքի են մնացած մասը, որը կիսվել մնացել է տնակում, ինքն էլ որպես սեփականություն ստանա ինչ-որ մի նոր բան, փաստացի այդտեղ գրանցված եւ ապրող ընտանիքների թվի հաշվով։ Բարդ է դա միշտ անել, էլի, որտեւ երբ հաշվ առում է, բոլորը գալիս տնակում են սկսում ապրել, որ թափով հաշվ արկվեն, էլի, շատ որով հաշվ արկվեն, ես էլ է հասկանալի, մարդկային է իհարկե, բայց տեսակետ կա նաեւ, որ այս կիսված ընտանիքներին նույնպես սոցիալական բնակարան տրվի, մի հատ սեփական ստացել եք, ճիշտ է, բավարար չի եղել ձեր ընտանիքի համար, ահա այս մեկն էլ սոցիալական բնակարանից, գուցե 2-ը, գուցե 4 սենյականոց, գուցե չգիտեմ ինչ, ԲԳՎ-ը թե բան, պետությունը կարող է նայել, ուսումնասիրել, հաշվարկել, տեսնել, թե որն է հարմար, կառուցելն է ծերընտու սեփականություն տալու համար եւ սոցիալական բնակարան սարքելու համար, թե գները շուկայից տալ, հասկանալի է, դեպքում շուկայում գները կսկսեն աճել, թե բնակարանների գնման վկայականներով աշխատել, գուցե հիբրիդային տարբերակ, հա, տարբեր մեթոդներ փորձեն կիրառել տարբեր տարածքներում, գյուղերում էլ կան դեռ մոդուլների ժողովրդին, մոդուլներ կան, որոնք ասում են սեփականան շնորհեք այս հատվածը, մենք ոչ մի հարց ու պահանջ չունենք եւ այլն եւ այլն։ Լուծումներից մեկը այն դեպքն է, երբ ես նկարագրեցի, որ մարդիկ հարմարվել են այդ տարածքին, սկսել են կառուցապատել կամ արդեն կառուցապատել են, քարե փետ է, տանիքը նորմալ սարքել են իրենց համար եւ ասում են, այս տարածքը մեզ սեփականա շնորհեք, մենք այլևս մեզ անօթևան չենք համարի։ Ես կարծում եմ, որ եթե այդպիսի դեպքերը կոնֆլիկտ բախում չունեն, հակասություն չունեն գլխավոր հատակագծի հետ կամ անհաղթահարելի բախում չունեն գլխավոր հատակագծի հետ, այսինքն կարելի է գլխավոր հատակագիծը նայել, տեսնել, որ կարելի է, թե պարզ ասենք, մայրուղու վրա չի դրած, ճերագծի վրա չի դրած, բան կամ զբոսայգու մեջ տեղում չի դրած, չնայած մենք խայտառակ օրինակներ ունենք, հիմա տեղը չի անունը տալու, բայց մի օր անունը կտամ, երբ ասենք զբոսայգու մեջ տեղում տարածք են սեպականաշնորել, կադաստրի վկայականն էլ դրել շրջանագով, կախել են պատին, եթե այդպիսի տարածքներ են, հասկանալի է, որ սա կոնֆլիկտ է գլխավոր հատակագծի հետ, կանաչ տարածքի, եթե ինչ-որ բան կարելի է փոխել այդ մարդուն իր տարածքը տալ, որ մարդը այդտեղ կառուցապատի եւ շարունակի ապրել եւ ինքը դուրս պետությունը օգնի ինչ-որ մի վարկով, որպիսի շինանյութ ձեռք բերի։ Խոսքով բազմաթիվ առաջարկություններ կան, ցանկ տարբեր լուծումներ են, առաջարկություն լուծումներ են, որոնք պիտի աշխատանքային խումբը վերջնամշակի եւ արդեն նայել են, էլի, բոլորը վաղուց մի 3-4 ամիս առաջ, բոլորը տարբեր մարդիկ նույնպես առաջարկներ են արել, սանկի առաջարկներն էին, որոնք անցած տարիների փորձի հիման վրա էին բերված։ Մի կարևոր բան եմ ասեմ, ասենք մարդը իսկապես տուն ունի եւ տնակում, տնակը շարունակում է պահել, հրամայական կերպով պիտի պարտադրվի, որ ցես 3 ամիս ժամանակ ունեք ձեր սեփական տունը, ազատեք այդ տնակը, քանդում եք, վառում եք, չգիտեմ, ինչ եք վառելը լավ չէ իհարկե, քանդում եք, հեռացնում եք, վաճառում եք, բայց հեռացրեք այդ տարածքից։
խանութները եւ սպասարկման կետերը, որոնք ժամանակավոր կացարաններում են, խոսում ենք 3 մարզերի մասին ընդհանրապես։ Իրենց էլ պիտի ժամանակ տրվի, եթե այդ տարածքը կոնֆլիկտ չունի գլխավոր հատակագծի հետ եւ մարդը իր բիզնեսը այդտեղ տարիներ շարունակ վարում է, պիտի ասվի բանը, քեզ ինչքան է պետք, 2 տարի ժամանակ պետք է, սեպականաշնորում ես տարածքը եւ կառուցապատում ես, դարձնում ես խանութ, բայց այդ դոմիկային խայտառակ տնտեսությունները պիտի վերացվեն։ Եթե շատ ընդհանուր ասեմ, այս հնարավոր հույս ունեմ, որ ծրագիր կլինի իհարկե այս ուսումնասիրությունից հետո։ Սրա արդյունքում այս 3 մարզերում այլևս ժամանակավոր կացարան, կցակառույց այդպիսի ոչ հիմնական շինություններ չպիտի լինեն, պիտի վերացվեն եւ դրա միջի մարդիկ պիտի արժանապատիվ պայմաններ տեղափոխվեն ապրելու։ Թող սխալ չհասկանան, ովքեր ուշ միացան հաղորդմանը, սա չի նշանակում, որ բոլոր տնակներում ապրողները պիտի սեփական տներ ստանան։ Շնորհակալություն, պարոն Վարդարյան, մեր ժամանակը վաղուց մոտեցել է ավարտին, շատ կարճ։ Այս բոլոր հարցերի պատասխանը երբ կունենան։ Ես կարծում եմ, որ 1-2 ամսվա ընթացքում արդեն հանձնաժողովի կամ աշխատանքային խմբի մասով պատասխանները մենք կունենանք, այսինքն պարզ կլինի, թե վարչապետին ինչ է առաջարկվում, ինչ ենք նախահաշվել, ինչ կարժենա, քանի ընտանիքի է վերաբերվում խոսքը, եւ հետո արդեն ինչպես ասում են, խոսքը կառավարությանն է, X գումարով այդ ծրագիրը անել թե չանել, եթե անել, քանի տարվա ընթացքում անել, հստակ մի ծրագիր լինի, բոլորս տեսնենք, հասկանանք եւ հետեւողականորեն գնանք առաջ։ Շատ կարեւոր է այս ընթացքում ոստիկանության գործողությունները այն իմաստով, որ պիտի հսկվի, որ նորանոր տնակներ չառաջանան, էլ ինչ որ մեկը տունը չծախի, կնա ինչ որ միտեղ տնակ տնի։ Սա պիտի տեղի չունենա, պիտի կանխարգելի, եթե 3 տարի ծրագիր է լինելու տնակներն ազատելու, այդ ընթացքում նոր տնակներ են աճելու, հասկանալի է, որ հարցը չի լուծվելու, չափազանց խիստ հսկողություն է պետք։ Հույս ունեմ, ոստիկանությունը կկարողանա այդ հաշվառման եւ այդ տնակների համայնքապետերի գործն էլ է բարդ, պիտի համայնքապետարաններն էլ հսկեն, որ այդպիսի նորանոր տնակներ չառաջանան։ Շնորհակալություն, պարոն Պարսկյան։ 30 ճակատագիր, 30 տարի անց հաղորդաշարներ, եթերում կհանդիպենք։